կարեպցեզ, արեմտյան Հայաստանի պետական հերուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գիտնականներ հավացուցած են, որ հայ ժողովուրդը փնիկ է ամբողջ հայկական լեռնաշխարհին, Եփրադեն մինչև Բուրարաքս։ Ռուս խաղաղապահները հասցեական օգնություն ցուցաբերած են Արցախի մեջ հարգաթիր վերապնակներուն։ Աուրորա մրցանակի հաջորդ տարվա առաջադրումներ ու փուլը ավարտված է։ Սուրիայի մեջ զոհված է մեկ զինվոր քրոհայիններու հարձակվելու հետևանքով։ Թուրքիայի մեջ հոկտեմբեր ամիսը թադած են 58 լրակրողի։ Արևմտյան Հայաստանի Փերի անտիկ քաղաքի բեղումներու ժամանակ հայտնաբերված է 1500-ամյա մարդու գմախ։ Ֆրանսիայի Փիարից քաղաքին մեջ հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակին նվիրված հուշարձան բացված է։ Գմոդենա ընթերցասրահներու սպասված Դոնա քիրքի օր ու գիշեր 2021-ը։ Հայ ժողովուրդը փնիկ է ամբողջ հայկական լեռնաշխարհին, այդ հավացուցած են գիտնականները։ Հայկական լեռնաշխարհը կդարածվի Եփրադեն մինչև Գուրարաքսյան միախառնումով պատկերվող երանգույնացև ամբողջ տարածքին։ Եվ թերևս Արարատյան թագավորության ժամանակաշրջանին հզոր հայոց թագավորները գնվաճեին և յուրացնեին այդ տարածքները և անոնց մե արևելք ընդհուպ մինչև Բաքու և Կասպի ձով եղած տարածքները։ Որտեղ էիք դուք, Քոչվոր Ագոյունլու և Կարագոյունլու ցեղախումբերու հետնորդներ, որ շատ ավելի ուշ 12-13 թարերեն ներթափանցեցիք Բարսկաստան, այնտեղ են հայկական լեռնաշխարհ, ապա բյուզանդական գայսրության անհերադես քաղաքականության հետևանքով դարածվեցավ արևմտյան Հայաստանով, հասնելով մինչև միջերկրական ձով և թարթանելի ու ֆոսֆորի նեղուցներ։ Թե 1918 թվականին Օսմանյան գայսրության և Աթաթուրքի խորամանկությամբ Ադրբեջան հորչորչված պետությունով կհպարտանակ, գուցե Ստալինի թրած ադրբեջանցիներ անվանումով։ Այս է ձեր պատմությունը, եթե այս է, ուրեմն մեր քյուղերուն մեջ հուլերներ ու լանչերուն, բադը սպարված ամենեփոքր մադուրն անգամ ցեզ մի ավելի հին պատմություն ունի։ Արցախի մեջ ռուսական խաղաղապահ զորախումբի մարդասիրական արձագանքման գետրոնի մասնակետները հասցեական մարդասիրական օգնություն ցուցաբերած են Ստեփանագերդի մեջ վերապնակներուն և բազմանդամ ընտանիքներուն, գսվի հաղորդակրության մեջ։ Օգնություն ցուցաբերած է մեր սիփարեկորձական գազմագերբությունը։ Յուրաքանչյուր ընտանիքի հետ անհատական մոտեցում ունինք։ Այսօր յուրաքանչյուր երեխա երկու զույգ կոշի կստացավ, ասաց խաղաղապահ զորախումբի ներկայացուցիչ Թիմիդրի Դուսիտին, ինչպես նաև բնագիչներուն առաջին անհրաժեշտության բարականեր կհատկացվի։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերին մինչև այսօր ավելի քան 6700 հարգաթիր վերապնակ մարդասիրական և բժշկական օգնություն ստացած է Արցախի մեջ ռուս խաղաղապահներեն։ Աուրորա մարդասիրական նախաձեռնությունը Աուրորա համաշխարհային մարդասիրական 7-րդ մրցանակի առաջադրումներու փուլը հայտարարված է փակ։ Հարյուրավոր մարդիկ ամբողջ աշխարհեն առաջադրած են 592 թեկնածուի։ Արմենպրեսի փոխանցումը այս մասին հաղորդակցություն տարածած է Աուրորա մարդասիրական նախաձեռնության հանրային գաբերու բաժինը։ Առաջադրումներու մեկնարկը նվիրված է 2021 թվականի ապրիլի 24-ին հայերու թեմիրակորձված ցեղասպանության հիշադակի օրը։ Այդ նույն օրը հայտարարված էին 2021 թվականի Աուրորայի 5 հերոսները, որոնց ընդդրած էր Աուրորա մրցանակի ընդդրող հանձնաժողովը անոնց ցուցաբերած խիզախության, նվիրվածության և ունեցած աստեցության համար։ 2022 թվականին Աուրորա մրցանակի համար ստացված են առաջադրումներ 62 երկիրներեն։ Այնուհետև Աուրորա մրցանակի ընդդրող հանձնաժողովը կդիտարկի հայտերը և կնդրե 2022 թվականի Աուրորայի հերոսներուն, ապա Աուրորա մրցանակի թափնեգիրին։ 2022 թվականի Աուրորայի հերոսներու անունները կհայտարարվին 2022 թվականի ապրիլի 24-ին։ Լատակիայի ջուրինի շրջանին ականանետային քնթագոցման ենթարկված են կառավարական ուժերու թիրքերը, որու հետևանքով զոհված է մեկ զինվոր։ Այս մասին, ինչպես կդեղեկացնե Արմենպրեսը, հայտնած է Սուրիայի մեջ հակամարտող կողմերու հաշտեցման և փախստականներու դեղաշարժի նկատմամբ հսկողության ռուսական գետրոնի ղեկավարի դեղագալ թերձովագալ Վադիմ Գուլիդը։ Լատակիայի նահանգին մեջ ականանետային քնթագոցման հետևանքով բորահապեգիչներու կողմը Հերբերտ Լարուսի շրջանեն իրականացված է ջուրին փնակավայրի շրջանին մեջ գտնվող կառավարական ուժերու թիրքերու ուղությամբ զոհված է սուրիացի մեկ զինծառայող, ասաց է Գուլիդը։ Ան նաև հայտնած է, որ ջոբհետը նուսրա խմբավորման ահապեգիչները 8 քնթագոցություններ կատարած են Իդլիբի աբայեսկալացման կոդիին։ Իդլիբի նահանգին մեջ 4 քնթագոցություն, Լատակիայի նահանգին 4 քնթագոցություն, եզրափակած է Գուլիդը, հաղորդած է ՌԻԱ Նովոստին։ Լրատվության կինը նախագիծի հաշվետվության համաձայն հոկտեմբերին առնվազն 58 լրակրող և լրատվամիջոցներ ու աշխատագիցներ թատարանի մոտ կանգնած են, որոնց առաջադրված է ընդհանուր առմամբ մինչև 896 տարվա ազատազրկում։
Լրակրողներու միության ԶԼՄ-ները հանուն ժողովրդավարության, ժողովրդավարություն հանուն լրատվամիջոցներու գազմագերբության աջակցությամբ ներկայացված է ձրակրի հոկտեմբերյան զեկույցը, որը ամենամիս կանտրատարն է լրակրողներու իրավունքներու խախտումին և լրակրողներու թադավարություններուն։ Զեկույցի ժամանակ նշված է, որ հոկտեմբերը լրակրողներու թեմ թադավարություններու, ճնշումներու, սպառնալիքներու ու հարձակումներու քանակով գզիչե թիրքը։ Զեկույցի ժամանակ ընդգծված է, որ լրակրողներու նկատմամբ ճնշումները չեն սահմանափակվիր միայն ընթացող թադավարություններով։ Նշած է նաև, որ նույն ժամանակահատվածին նոր հետաքննությունը սկսած է 7 լրակրողի նկատմամբ, իսկ 2 լրակրող գալանավորված է լուրերու ցերկբերման ընթացքին։ Նույն ժամանակ 4 լրակրողների ենթարկված են անմիջական հարձակման և սպառնալիքներու։ Արևմտյան Հայաստանի Սամոսադ Ադիաման նահանգի Փերե հնակույն քաղաքին մեջ իրականացված բեղումներու ժամանակ 2 դղամարդու գմախներ հայտնաբերված են ենթադրաբար 1500 դարեգան։ Փերեն կոմակենե թակավորության 5 մեծ քաղաքներեն մեկն է, որը բահբանած է իր նշանակությունը նաև հռոմեական ժամանակաշրջանին։ Անցյալ տարի բեղումներու ժամանակ այստեղ հայտնաբերված էր 220 մետր երկարությամբ աստիճանաձև կառույց, իսկ այս տարի 350 մետր խորության հասնող բեղումներու ընթացքին հայտնաբերված թամբարանին մեջ գտնված են 2 երիտասարդ մարդու պատկանող ոսկորներ։ Թամբարանին մեջ գմախներ են, բացի ուրիշ գդաձո չէ հայտնաբերված։ Ֆրանսիայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպան Հասմիկ Դոլմաջյանը մասնակցած է Ֆրանսիայի Փիարից քաղաքին մեջ հայերու թեմ իրակործված ցեղասպանության զոհերու հիշատակին նվիրված հուշարձանի բացմանը։ Արարողությանը մասնակցած են ու ելույթներով հանդես եկած են Փիարիցի քաղաքապետ Մետեր Արիստոգին, ինչպես նաև Աքուր Արմենիա հայկական գազմագերբության նախակա Գլեման Բարակյանը։ Միջոցառմանը ներկա եղած են նաև դարբեր պաշտոնական ներկայացուցիչներ, հասարակական գործիչներ, հայ համայնքի ներկայացուցիչներ։ Իր ելույթի ժամանակ թեսպան Դոլմաջյանը երախտագիտությունը հայտնած է Փիարիցի քաղաքապետին հուշարձանի դեղատրվելու կապակցությամբ, ընդգծելով հիշողության և ոգեգոճման կարևորությունը, ինչպես նաև հանդես եկած է ընդդեմ ժխտողականության, որը անբաժելիության հետ զուգակցված թուրգփանա նոր ոճիրներու առջև, որ ականատեսը եղանք արցախյան պատերազմին։ Քրի ու քրականության հանդեպ հանրության լայն շրջանագի սերն ու հետաքրքրությունը առավել մեծնելու նպատակով Պուկինիստ ընկերության նախաձեռնությամբ նոյեմբերի 4-ին դեղի ունենա Կիրքի օրու գիշեր 2021-ը։ Արմեն Պրեսի թղթակիցը այս նյութի շուրջ զրուցած է Պուկինիստի հիմնադիր Խաչիկ Վարդանյանի հետ, որը պատմած է, որ Կիրքի գիշեր կազմակերպելու քաղափարը ձնաձև 6 տարի առաջ։ Դոնի շրջանագին երեգոյան 6-10 Պուկինիստ գրախանութներու ցանցին ներկայացված գիրքերը դարբեր բարականները վաճառված են 30% զեղչով։ Նոյեմբերի 4-ին առավոտ 10-ին երեգոյան 10-ը գրախանութը գիրքերը կվաճարե զեղչով, իսկ 10-ին մինչև հաջորդ օր առավոտ 10-ը վաճարկը կշարունակի առցանց books.am հարթակով, նշած է Վարդանյանը։ Միջոցառումը տեղի ունենա Բուկինիստի փոլոր Երևանյան գրախանութներուն մեջ, Սևանի և Թիլիջանի գրախանութներուն, ինչպես նաև ընկերության հետ աշխատող Արմավիրի, Մասիսի, Գորիսի և Կաբանի գրախանութներուն մեջ։ Դոնի շրջանագին կսպասվի հյուրասիրություն, Կիրքի սիրված հերոսներու հետ լուսանկարվելու հնարավորություն, ժամանցային խաղեր, խաղարկություն և շարք մանագնգալներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք վերաթարց անսամբլի Համշենի հարսենական բարերքը։ Դեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Էչեն։ Մնացեք խաղաղությամբ։